պարզ է դառնում, որ այս իշխանությամբ ապագա չկա։ Լավ, շնորհակալություն։ Ագնեսա Խամոյան, համեցեք։ Հայ-ռուսական հարաբերությունների մասին ընտանեկան թերթով գաղտագողի անհեթեթ ծանուցումներ տվող, երկիրն առհասարակ թերթով ղեկավարող Հավաստի աղբյուրն այսօր Իլուր աշխարհի հայտարարել է, որ արգելվում է ՌԴ ԱՊՀ գործերի, Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովի նախագահ Կոնստանտին Զատուլինի մուտքը Հայաստանի Հանրապետություն։ Մարդու, ով միշտ աչքի է ընկել բացառապես իր հայամետ դիրքորոշումներով, մարդու, ում մուտքը դեռ տարիներ առաջ արգելվել է Ադրբեջան, Արցախ այցելելու և Ղարաբաղյան հակամարտությունում հայանպաստ դիրքորոշումներով հանդես գալու համար։ Սա աչքալուսանք էր Ադրբեջանին և Թուրքիային, որի քաղաքացիներն անարգել մուտք են գործում Հայաստան, պղծում ցեղասպանության հուշահամալիրը, որի պաշտոնյաները, որոնք բազմիցս հանդես են եկել Հայաստանի Հանրապետության, ինքնիշխանության և տարածքային ամբողջականության դեմ հայտարություններով, բայց Հայաստանի օրվա իշխանությունների կողմից չեն հրճակվել անցանկալի անձ, այլ ճիշտ հակառակը, արժանացել են նրանց բարեհաճությանը և բաց դռների քաղաքականությանը։ Ի դեպ, Կոնստանտին Զատուլինը հեղինակել է ՌԴ Պետդումայի 95 թվականի որոշումը, որից հետո Պետդումայի կողմից ճանաչվել է Հայոց ցեղասպանությունը։ Հետևողականորեն հայ-ռուսական հարաբերությունները փճացնող օրվա իշխանությունը բացառապես սեփական իշխանության շահերից է մեկնաբանում դաշնակից Ռուսաստանի խորհրդարանի պատգամավորի խոսքերը և անտեսում նրա հայամետ դիրքորոշումը, քանզի Հավաստի աղբյուրին չակերտավոր բացառապես սեփական աթոռն է հետաքրքրում, այլ ոչ երկրի շահը։ Թեպետ, ի գիտություն ձեզ, պարոն Զատուլինն արդեն հայտարարել է, որ Հայաստանի իշխանությունների հիստերիկ որոշումները չեն ազդելու իր հայանպաստ դիրքորոշման և գործունեության վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Գեգամ Նազարյան։